Վարելույսս սկսում եմ այս տեսարանից, հազգելի մերս, կարգավորում եմ ինչ եփել այսօրի գործերը, որից հետո ինչ ենք անում, սուրկ ենք իհարկե խմելու, այստեղ ունեմ աղացած սուրճ, որ այստեղ արդեն պակասում է իրան այսպես ավելացնում ենք սրճամանի մեջ, մյուսներ նորից բերանը լավ ծածկում, ու ինչ ենք անելու, սրճելու ենք, քանի որ արթնացել եմ ու սուրճ չեմ էլ խմում, երեկ շատ խորդառատ անձրև եկավ, շատ գործս կիսատ մնաց, իհարկե գործերիս շարունակությունը, Ալեքս, այ Ալեքս, նա այն հեղ ու կբերարի էլի, հա, գործերի շարունակությունը այսօր ենք անելու, բեր հեղ ու կը ուղղեք ջրի հետ ինչ որդ է, մեր ջուրն ենք անում աքուրու, հա մովա, մեկ-մեկ որ մի բան ես նկարտում, ենք ան զարմանալ, իր արնեմ, չեք էլ պատկերացնի, երեցի, էդ բան չկա նվարում, էդ բան չկա, չէ, մի սպասի, հա, ես էլ տատում եմ ու սպասում եմ, ձերքի սրպիչը միշտ աչել վանալուրնը, դիր, այդ միսն էլ դիր, այս հետևեմ, այդ ագահանամ կուտ, դե, սյա, այս կոմարի, այս պահին լվանում եմ ննջասենյակիս, ուրեմը վարագույրները, այս սրպիչնը կլվանա, այդ է կարանք ու տանեմք ու տունեմ, այդ ծածկոցը, տավավոյ վլա, ենքան սիրոնը լավ արևադուս եկել, որ էլ անումը տալու չի թարի, միացյուր, մի ռոպե բոլես, շատ-շատ հավանեցի, ես տա, հա Ալեքս ջան, երեխեք ջան, շատ են հավանել, մեկ էլ մինչև ծաղիկներս, մինչև սուրճս հետքի, ծաղիկներս հա խնամեմ, սրանք այդ կապ արտադիր ջրի մեջ լնեմ, իրատ ջուրը ակասելա, ու ծանկալիա, որ այս մորացա ծիգլամենները իրանք միշտ ջրի մեջ ընեն, այսպես ասած,
Այսօր գիտեք ինչ եմ պլանավորել, մաքրել, այս ամբողջ առաստաղը, մի հատ ինչ եփել, այսօրի հարցերը կարգավորեմ, Ալեքսիս, լայն լուսան, ծանավեսք են բացի մի հատ ճանճիկից կա, ու լավ պակի սկսվեց բացի պակի սեզոնը, ահա, այդենց թող, չեմ սիրում ես, զոններին, ես ինչ հակրես, մի քու արա, կով էլ հապվես, չեր տապվես, չեր ասցվեց տապվես, չեր հա, աստեղ նմչև, ինչը կեպվի, խանութեր եմ գնալու, գնումներ ունենալելու, գնումներ? Հա, իհարկե, ես կազ իմ հանկարս ձեր չտասնան, մայ հանկիչ կտես սիրտս ինչ ուղ, ինչ հա ուսում, բանկով իկրա, տանը բանկով իկրա չունենք, իկրա, հիշատ շու արհենք, սիրեմ ես իմ տղեն իկրա, Մամա, ես շեմ ասում, որ բանկով իկրա սիրում եմ էլի, ես նենց եմ սիրում իկրա, հիշացու արդեն։ Եխեքտել հավատես չի գալիս, որ արդնացել ենք ու դուր լուսամուտ բացել, որով հետև երեք վարակույրս էլ եմ կախել, մի խոսքով ես հատվածնա մնացել, որ մաքրեմ են էլ հնենց զելավու, հնենց հորդարատանց, բար եկավ, որ ես նախամուտքի շորն էլ անդրևի հավաքած ջրով լավ լվացել, հենա լված կսվերև կախացա, բայց վստահ եմ վաղուց չորացացա, ու այսենց, երկենք նենք անսիրոն կապույտը, նենք անդապնը, Եսօր խոհանոցս էլ, որ մաքրեմ, վաղն արդեն լրիվ ուրիշ պլաններն եմ, մյուս օրը լրիվ ուրիշ, իմ հանգիստ օրը էսօրա, իսկ շաբաթվա մյուս օրերն արդեն պլանավորված են, քանի որ անհետաձգելի գործեր ունեմ. Հիմա քանի որ գիտեմ, սիրում ենք սրճելը, հավաքվեք, սրճենք ծիտիկների ձայնի ներքո, ու ամեքը զբաղվենք մեր տան գործով, մեր մոտ ժամը 10:30-ա, այսօր Ալեքսը սովորականից երկար էր քնել, առաջորդը մամայի տունա գնացել, երևի ինտեղ ինքը դե շուտ արթնանում, իսկ ստեղ ես չեմ արթնանում ենքան, մինչև Ալեքսը ձեզ արթնի ու նոր ես, մի խոսքով, այսօր ինձ որդ է լավորա, պայծարտակ, արևային ամառը, ամռան երկրորդ օրն է արդեն, ասում են Երևանում լավ տեղը տեղին շոգ է, մեր մոտ էլ ոչինչ, ամառը սկսվեց լավ տաք պայծառ արևային օրով, բայց վերջ մինչպես միշտ, ես վստահ գիտեմ, ինչքան ուզում է պայծառու արևոտ օրը լինի, լուսամուտ սրբեմ թե չէ, պարտադիր,
անձրևը կա, պարտադիր, դա անհնար է, մա համխոհանոցային էջում կտեղադրեմ, ինչ որ պատրաստում եմ, հավիթերիկների են վերևի մասն եմ պատրաստում, փափուկ մասը, ասեցի, տոմատով, խոխով, շատ կանաչիով, սարքեմ ու տեղադրեմ, այջումս էլ, ինչքան ժամանակա չի ստացվում ընդեղել, որևից է բան տեղադրելը, որովհետև ժամանակի մեջ չեմ տեղավորվում ոչ մի ձևի. Դրա համար, ոյ, երեկ կարքին տեղը-տեղին հոգնել էի, որովհետև կադրից դուրսել եմ շատ-շատ գործեր արել, եթե իմ ամեն արած գործը համ նկար եմ, համ ցույց տամ, երկար ժամանակ կտևա, իսկ սենց առանց նկարահանման շինությունն էլ եմ լավ հավեսին մաքրել, երեկ մեր վարպետը չեր եկել, ինքն էլ իրա երեխեքին էլ տարել ուրախացնելու, ես պահպատ չթողեցի, մի հատ սիրուն-սիրուն լավ հավեսով մաքրեցի, սրբեցի, որովհետև ես նախամուտքըմ աշխատանքը ավարտված է, ու դա արդեն իսկ լավ է. Ուսամ շուտով ամեն ինչը վերջնական ցույց եմ տալու ձեզ, ընդքան սիրունը լավ է եղել, ես խմեցի իմ սուրճը, վստահեմ դուք էլ ձերը, հիմա բարձանամ վերև, էլի գործեր ունեմ, մի երկու գործ անեմ, ուզում եմ գնամ գնումներ էլ անեմ, գնամ գնումների, թեթև մանր փոքր գնումներ եմ անելու, Հաջան, էսա կասեմ, կարաս տենց է մնաս, ինքան սովոր է լավ, որ երկարաթև շոր հակնի, ասմա մամ ինչ եմ հակնել, մի խոսքով, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, ոյ, հեղեք ճան, թե ինչ շոք հատրսում, ասելու չի, Ալեքսիս հետ խանութ գնացին, եկանք, թեթև գնումներ եմ արել, ստեղ դրած կսա, ուրեմը մտա, որ բուսայուղը վերջացել է, բուսայուղ, ասմա մամա երջիկ, ես ախոտ մի երջիկներից եմ վերցրել, հիմնականում է սեզոնին, ինչ ես դե արնում զուտ բանջարեղ են, բուսայուղ, ասեցի, մի հատ հաց, լոլիկ, մեկ էլ կաբաճկա դդմիկ, համ, ու կարտոֆիլ, թարմ կարտոֆիլ, էլ չհամեմ, ընդեղել, մեր հավիթևիկներն եմ պատրաստվում, այս ընթացքը մարդել հասցրել ենք, ուրեմն տեղս վրցնեմ չմ ուրեմն, մեր օնդային պարապունքն անենք, այսա մի հատարակ հացուտենք ու անցնեմ առաստաղը մաքրելուն, իմ համար ավելի կարևոր էր պարապունքը, այս մաքրությունը իրիկունն էլ կանեմ, մի խոսքով. Սիրելիներս, այստեղ պատրաստել եմ օրվա համեղությունը, հնդկածավարով եմ ես ծամատուցելու,
դրսմդեր բաց արևային եղանակամ լվացքս արդեն վերջացել է, վայ գազը մոռացան, ջարդեմ պսակ, մի բաղադրատոմս պատրաստելու համար, հելա ինչքան լվանալու բաներ կա, դրանից են կամ ինչ եմ անելու, այս պահին ընդեղելի լվացք եմ հավաքել դրել, հարթուկ ունեմ, այս սեղանս եմ վերև տանելու, այսօր արդեն մեր վարպետն եկել է ընդեղ աշխատում է, մի խոսքով հելա որ այսքանը, այսա լվացքը սփռեմ, ուշադիրն եմ հավաքեմ, ու անցնեմ խոհանոցի մաքրությանը, որ ես էլ եմ ուզում հանեմ, ես էլ եմ ուզում այսօր պարտադիր լվանամ, վերջացնեմ, ես հատվածն է լավ մաքրեմ, բերոնայով մի հատ տեղը տեղին փայլացնեմ հավեսով, տեսեք դրել դրները ոնց է սիրուն մաքրել հովեսին տեղը տեղին, այս անկյուննա Ալեքսիս անկյուննա, ընդեղիրա այդ խաղա, լոտոյա, այբենարան այդ խաղնա, մի խոսքով սենց բաներ, սրանք եմ ուզում պարտադիր հանեմ, չկա ինտերնետ, Ալեքս, չի կարող կամ չի, չգիտեմ, այս պահին չկա ինտերնետ, ոչ ինչ պահին զանգենք, հա, այս ա կզանգենք, կհարցնենք, դնանք խի չկա, ու սենց բաներ, անցնենք մաքրության, հելա հավաքվեք, դուք ձեր խոհանոցը փայլացրեք, ես էլ իմն եմ սկսում, կարևորը բոլոր կարևորագույն գործերս արած վերջացրած է, շոգը մի քիչ անցնի, հետո արդեն հարթուկ եմ անելու, ահա այստեղ արդեն բոլոր գործերը, ինչը որ այս պահին ինձ պետք էր, արել եմ, վերջացրել եմ, հիմա սկսում եմ վերոնայով մաքրությունը, հլա տեսնեմ ինչ ակապարվում, հայրեխ եք, այս սարնանիս մագնիտները ստեղ էին, տեղ գտել, դե էին սարնարանի վրա դնելու դարը, վաղուց վաղուց անցելա, այս է ստեղից ենք հանա, ինչ այն պետք, միացիրոն սպիտակ, մաքուր, չոր, կտոր, սա այն պետք, տատս կասեր ձերները սելանըմ չի, մի իմ ներսով, ես եսպես, ինձ մի հատ սենց կտորա պետք եսա, մի հատ էլ, այս ջահիրն է պետք, տարել է ընդեղ, ուզում է ընդեղից սկսեմ, բայց չէ, հիմա ինչ եմ անում, սովորականի նման, իրավրա եմ լցնում, ուզում եմ հելը տեսնեմ, այս տրուբի դեղնությունը, մաքրել ու աթե ոչ, կանցնում է տաբուր ետքին, ու տեսնեմ այս ինչ է, կանտարվում, ասեմ ձեզ, նա հավեսովը
մաքրեց։ Մենցը կայբացնելով, որ համիմ հավեսը գա, համել ձեր, ամսեց։ Մաքրելու է, քաշի վարակու իրալու ծանդր։ Այմ անդես համամ է, ինչ ես կանի։ Հա։ Բայդ ինչ ես կանի։ Մաքրելու է, հա, բայց ոչում է։ Այս են խուքեր, նա մի հատ այդ տեղին շոր մինց դուր, այս մինց այն չէ, այդ ապրս։ Մեմ տենա, վավ, ասում է գերի, պայլը նայեք իրա, լստե։ Մի անգամից փայլը կա արդեն, բայց չեմ ուզում մաքրեմ, ուզում եմ իրանցենց նյութի մեջ, թողեմ ու ամեն կողմից, ուրեմն մի հատ մաքրեմ, այդ է ճահիրը, ինչ հրաշքն էր ագործում։ Ալեքս, այդ սեղանի գրիվաները տարեն մյուս սեղանին դիր, հա, բրնի դրանք, այդ չէ, կոֆեի ամանը, պեսոգի, չայի։ Ուրա կոֆեի ամանը։ Բրնի էդ, բրնի, վերևից, Ալեքս ճան, վերևից բրնի, հա, ուտար։ Դարդ է։ Հայց սրան ոնց տանում։ Ոնց են տանում, այդ ենց տար։ Չի տարա։ Դար։ Սավոր տեղ տեղում։ Այդ սեղան առաջ գնաս գուշը տեղ։ Սկուշ ծազ դիկամաց։ Միանի մյուս տանել մեր տար։ Ինչ տանել։ Ես կոֆեի չայի ամանները։ Ամաններ են չտեմ անել այդ որ տանել։ Ինչի իս սրան կաշելու ես մաքրես։ Հա, շտարա։ Թող ես։ Հա, փող ես ասում եմ սա տանել։ Հա, մի հատով տար, մի դիրտ, այդ են տար։ Հիմա մեն ձևի, ես մյուս կողքից եմ սկսում։ Հա, տարա հետո է ինչ տարա։ Արի սրանք էլ տար, դանակները, ինչ կա չկա։ Սա տանել։ Հա։ Սա տանել։ Հա։ Ենքան հավանել եմ ես մյութը, շատ-շատ եմ հավանել, մի աննշան հոտ անգամ չունի, դա իմ համար արդեն իսկ տարա էլ տար։ Էլի տար։ Մեր տբյուսը։ Ես է տանեմ, մամ։ Հա, ուզիս չա։ Դե ես կկացը սուպտեսնեք, ետ դեր Հիսուսի նկարը կարողա վերանգել։ Դե կտեսնեք։
բանի մակեր ես նելա, տատաշկը, տար, ինչ կատար, հայլացնում ենք, աստիճանաբար բարձանանք վերը, դրեխեք ճան, դրանք էլ տար, հա Ալեքս, էլի սեղան է, դրանքի, դա սայն չանը, Եսպես հոգնուկով են պարտ, ինչ չես լսում, Ալեքս? Ես կես լսում եմ. Դե շարգում։ Եթ լուսերի մեզը պճացը դա։ Սյատարը։ Ապրես։ Ասմամ մի ատ հավեսով գորջի կպչես, կվերջացնես, հիմա իսկը էտա։ Մնացածը առանց ձեզ Ալեքսարի անջատի։ Անջատի աստչ։ Շարունակվումա իմ մակրությունը, իդյալական հավեսով ըխեք ոնց եմ պայլացրել, չապ չկա, սահման չկա, հիմա ազգորդի ինչ շատ դուրա եկել, այսա հիմա ասեմ ինչ եմ անում, այսա մի հատ լավ լվանանք, ու անցնեմ վերջնակետին, խոհանոցի, ընթացքը ուրիշ գործեր էր առաջացան, ես ես պես, ուրեմն ինչ ենք ալել, հետը մի հատ դուք նայեք առաստաղի պայլին, ոնցա պայլը, հելա, հելա, ահա, ես մասերով, են կանվետը սա մնած ընդեղ, շարունակվում ամեր օրը, ուզում եմ ծիտտան, առաստաղան, ոնց սիրունակվեց, ոնց պայլեց, այ ես տրուբակոչվածը խողովակը, փոխեցինք ես լույսը, կարպետս փոխեց, մագնիսները գիտեք, որ տղեմ կպցրել, այս ենց տղերը ստենայք, որ տա չերևա, ես զոդացվալ կարաց տեղնա, ինքը իրանորում չի էլ կարա, լավ մակրվի, այդ ենց
կփակի, ուրեմն դնեմ թափել այս ծաղիկներս, հեսա, այ հեսա, ստեղ հանել եմ խոհանոցիս վարագույրը, հիմա մաքրում եմ այս տարածքը, ամենա սիրածս ու հավեսով պահերիտ մեկնա, էլ չեմ ասում ես ավելի հարմար, չէ է, ոչ ինչ, հագի, հա, ոչ ինչ, նորմալը, վարպետը սա ասմա, տղկից կոցը չի գա, ուտեղ կոցը մոնա, ոնց է ինքը սողալու, ոս սող հանդանում, այսպես, չի գտեմ ինչի սիրեմ եմ պահեմ սենց չապի գտար, բայց թե այս պահին հիվանոսացիս դեն մետ է, այս կոնայց մի երեկ ռոպ է թողամ ու շավնոք եմ, ապրին տղեն ինչ լավա խաղացել իմ հետ, թեք պատկերացնի ինչքան շատ ուրախացել եմ, այս որ ուրեմ եմ, այս կողմի մաքրությունը հանած, ինչ ես անում, են որ իդյալական ստացվեց, լույսս փոխեցինք, հեսա, այս բարված էր, նորը դրեցինք, վարպետը դրեց, այս կողմի հետ կապված փոփոխություն եմ ուզում անեմ, ուզում եմ մի հատ ամուսնուս հետ իրիտ ու նխորդակցեմ, նոր անեմ, դրա համար սենց կիսատ թողեցի մաքրությունը, ուզում եմ հասկանամ էլի, վերջը գործունեմ, այստեղ վարակույրներից մի մասնա կիսախոնավ վիճակն, որ հարդուկ եմ, երեխեք ճան, իսկ ստեղ այս այնքան է ուրախացել, այս Ալեքսին դժվարա համոզել է շատ, պետքա որ դուք իմանաք, նկատաց լնեք, ստեղ էր այս ոտիտակի շորն է երեկ լվացել, չորացելա, ընդեղ վարպետի առած գործնակիսատ ավելներն ամնացել, մի խոսկող ներ ասեք թե ինչի այանահիտ, այդ ինչ հղավ, ինչ պատահեց, ուրեմն այս գրատախտակներին ինձ թվում է բոլորդ ծանոտ կլնեք, այս այլի այն որ իրանք բժշկական նավարտած երեխեք ունեն, վստահեմ այսա չակերտավոր ավարտած էլի, թե չէ մնացածը պարզա, վստայմ ես ակասեն, բայ, բայ, իրատարիքը, բասա, բայց սա, հավատացեք ինքը շատ, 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 լավ բանա, մի կոմ նեսա, իրանք տարերը մագնիսներով են կպչում, այս խիցորից սնգավ, ահան, որինակ, այս մյուս կոմում էլ իրամարկերով նկարում ես, էտել, էտա, ող, ես էլ սրիցս թրավ, մենք այս գրատախտակը կարելի ասել,
Երևի թե 6-7 տարեկանից ունեցել ենք, ու այն ժամանակվանից իրան սկսել ենք օգտագործել, օգտագործել ենք տարբեր առումներով, հիմա էլ ենք օգտագործում տարբեր առումներով, ու մի հատ ինձ ասեք, հասկանամ, ինչ, ոնց ինչ մտածեցիք, որ ասում եմ, հիմա էլ ենք օգտագործում, երեխեք, ուղագրություն, համ բառը ճիշտ կարդաս, համ ուղագրություն անես, համ օրինակի համար, տեսեք, խոսքի ստեղ դրածա ջուրը չէ, խոսքի սենց է սանը, սրանք վերև, ու այսքան տարերի մեջից, ասում ես ես երկու տարի մեջ դիրեն ձևի տար, որ ինքը դառնա բառ, մի խոսքով, ու այսօր այդքան հոգնած, սենց խառը գործերի միջից, կադրիս դուս էլ լիքը ուրիշ գործեր եմ արել, նոր ասի համ նստեմ մի փոքր հանգստանանք, համ էլ Ալեքսս մի հատ բառախաղ խաղանք, ու ուրախություն ինձ, շատ լավ ստացվեց, շատ շատ ուրախացամ, բայց վստահ եմ ես ավոր կանչեմ, էլ չի գամ, որովհետև ասում էր մամա, ես ուզում եմ գնամ խանութ, Ալեքս, այ Ալեքս, ասում էր փող կտաս գնամ խանութ, ասում եմ դե հա բա ոնց, ու շուտ շուտ ասասները սարեց, ու պետք է գնա խանութ, հենա ոնց որ թե եկավ էսակ երևա ինչ անում, ու ես գրատախտակը հարգելիներս օգտագործում ենք մինչև ես պահը, դեռ կօգտագործենք էլ ինչի չէ, ինչքան պետք է կամ բանա, իրա հետ մարկեր կա, իրա հետ ճնջելու բաներ կա, բայց որ ճիշտն ասեմ, ես դրանց վրա այդքան չեմ կենտրոնացել, ես ես տարեր կա, թվեր կամ դրանց վրա եմ կենտրոնացել, նույնը մտածում եմ կարելի առնել ռուսերեն տարերը, ու ռուսերենն էլ կամաց-կամաց առաջ գցել, այսօր ուրեմն այդ խառը գործերից մեջին մեկ էլ նայեմ, Նարեկը զանգել, ինքը սիրում է գրուպա Voice Vanokan-ին, իմ ու մամայիս հետ, ու հաճելի ձևով խոսացինք, Ալեքսի հետ ստուգումներ անցկացրեց, ասում եմ, արի մի քիչ շփվենք, լատենամ, ինչ ես հիշում, ինչ ես մոռացել, ինչ ես արել, ոնց ես արել, մեկ էլ մամաս Նարեկին ասում եմ, որ ասում ես ու հետ երկու ամիս մեն մենակ դու ռուսերեն խոսաս, ու իրանից ռուսերեն ուզես, ասում եմ, հաստատ ինքն էլ արդյունքի կհասնի, ու Նարեկս դե սիրում ա, որ մամային բաբուլիա ասի, հա, ասում ա, բաբուլիա ջան, բա ոնց, մի տեսնենք, տեսնենք առաջ Աստված, մեկ էլ տեսար մենք գնանք, մեկ էլ տեսար, մեկ էլ էլի մարդ ես, վախենում եմ ասեմ գնանք ու չգնացինք, կամ չենք գնում գնացինք, դրա համար ասմա հոգոր գիտես, մեր մոտ շոգ արդեն պլյաժի սեզոնը բացված, Ալեքսն ապակասում, որ գա, լողա, իրան լավս գա, ու սենց բաներ, ու պատկերացրեք, որ ճիշտ ասում հիմա եղանակը լավ հովացավ, որ ճիշտն ասեմ կուզենայի մայթ մաքրեմ, բայց ես պահին ուզում եմ համ ուղիղ եթեր արածլնեմ, համ հարթուկ ունեմ պարտադիր գոնե վարագույրները հարթուկ եմ, բայց սպիտակ եղանել ունեմ մի աշխար, դրանք հարթուկ եմ, այսպես ասաց արանքից հանեմ, ու այսօր էլ ահագին գործ արավ մեր վարպետը, դրամատրությունս լավ բացվում ա, որովհետև շուտով եսա, ուրիշ պլաններ են առաջ գալու,
Այնպես որ սիրելիները սիրիկ վահովն էլ ընգելը, հնենց հավեսին ու սիրուն ընգելը, ասեմ ձեզ ես ներկը պալետը ես տենց է գիտեի, որ եմ մազերին չի պահում, տեսեք ստեղ արդեն սկսեց թափվել, հիմա ես սիրիկ վահովի հետ կամ կուզենամ գոնե մի քիչ դուս կամ տղուս հետ ես քայլեմ ինքս ամակատ քշի, կամ էլ տնից դուս մի հետաքրքիր մի բանով զբաղվենք, թե չէ այնքան ենք տանը նստել արդեն հետ ենք վարվել։ Այնպես որ հարգելիներս, այսօր շատ շատ լավ օր ունեցանք, շատ հաճելի հետաքրքիր խիտ ու հագեցած օր ունեցանք, վերջի ես պահը գրատախտակի ինձ որ գերեց, կա չէ երեխեք կան, որ հավես չեն անում էլի գրեն, ոնց իմ տղեն, ես դա միշտ ասել եմ էլի կասեմ չեմ հրաժարվում, բայց սրանով ինքը լավ հավեսով զբաղվում ա, ու մեզ էլ ինչ ա մնում, մեր ու տղա նստենք մեր բիսետկում, ու համբնություն նվայելենք ծիտիկներից ընվլոցի ներքո էլ, զբաղվենք մեր տարերով, այնպես որ հարգելիներս շատ ուրախ տրամադրությունով, ուզում եմ վլոգը սահմանափակեմ, գնամ ծաղիկներս ջրեմ, շոքից հետո ջրելա պետք պարտադիր, մի երկու գործ ունեմ դայլանեմ ու պատրաստվեմ ուղիղ եթերի, կհանդիպենք ուղիղ եթերում, պակա, պակա, պակա.